Ես մի քանի օր առաջ Սյունիքում էի։ Մի քանի սյունեցու գիտես ինչ օրն եմ գցել։ Հետս քարտեզները տարել էի 37 թվականի։ Այն մեծպես խոսածող են ախմախներին մի երկու հոգի կային, որ ասում էին, դե էդի միշտ էլ կողում էի աշտին, ասում էի, դե դու էլ Փաշինյանը չես անգրագետ արա, որ 2010 թվականից են կողմ, քարտեզ չգիտի, չի գնում արխիվ, նայի քարտեզը, թե էդ իր ասած Էյվազդին ինչ ա կոչվել, որտեղ ա եղել, Շուրնուխի սահմանը որտեղ, բա գնա արխիվ արա, պետության ղեկավար Բերանս բացել եք տալի, դե գնա արա, գնա մետ նայ արա, 2010 թիվը որն արա, 2010 թվին, ինչ քարտեզ ես, վարչական քարտեզ ասում, Սերժն Անտուն է, բա դու եկել ես Սերժին մերժել ես արա, խես ինչը բերում ես, ասում ես Սերժն արել, ասել, Սերժի շունիկն ես արա, տուզիկն ես Սերժի։ Տարածքային այդ չափագումներով, գծագումներով Հայաստանի սահմանները չեն գծվում։ Էդի մեկ հանցագործություն է, բայց ինչի է դա ինքը օրինակ բերում։ Ինքը եկել ասի, որ նա սխալ ա եղել։ Ինչ է այդ իր ասած սխալների առածները օրինակ բերում։ Դե թող գնա տասը, բանը ինչ է, շատ հեռու չեմ գնում, 37 թվի Հայաստանի սովետական սոցիալիստական հանրապետության քարտեզը բերի։ Բա թող մի հատ ասի Արծվաշենն ուր է, Արծվաշենն ուր է, Արծվաշենը քո ասած քարտեզներով ուր է այսօր։ Դու հետ ես քաշում զորքը ասում ես, բա Արծվաշենը դուր է։ Այսինքն ինքը խոսում է գիտեք ում հետ, այդ տուպոյ դեբիլների հետ չեմ վախում այդ խոսքից, որ ոչ քարտեզից բան գիտեն, ոչ իրանց գեղից են կոմ դուս են եկե, գեղից հանես դուս կմոլորվի, իր այդ կովի նման։ Երևանի կաֆեներում են նստել։ Ստեվը գալիս են ավտոբուսով գալի մի հատ կաֆե կարող է այդ գնում են, բայց այդ դրանք ես գնում խոսում ես մարդիկ ասում միշտ եղել է բան, Ադրբեջան։ Դու այս շանթուլա, դու 30 տարեկան ես, հասակդ, քո միշտի վախտը թե ադրբեջանցի ես տեսե, այդ դեբիլ, դե արի մի ասա, այդ քո միշտը ո՞րն է։ Ո՞վ է քեզ ասե, քո դեբիլ հերն է ասե, որ էդի միշտ եղել է թուրքական, թե դեբիլ պապը, դե արի մի ասա։ Եթե դու այսօր 30 տարեկան հայվան ես, ու դու ասում ես, որ էդի միշտ եղել է թուրքական, չէ՞ որ ընդ գոնե 30 տարի հայ է, չէ՞ ապրում բոլոր այդ տարածքներում, սկսած ակտեր, ուրեմն դու այդ դեբիլությունը սերունդով է քեզի անցել։ Ասեք ես իմ թոռս հələ այսօր 4 տարեկան է, ես կյանքում իան չեմ ասի, որ այստեղ ինչ-որ թուրք ա եղել։ Ընդհակառակը արդեն հիմիկ բանից պատմում եմ, քարվաճառում, ո՞ս կոմենկով նկարներն եմ ցույց տալի։ Բարշի որ էդի ուրեմն ժառանգական քո մոտ դեբիլիզմ անցել։ Քո մարդիկ գնացել են դպրոց, քո հերը գնացել է դեբիլի։ Որ քեզ դից է դասիրակել, որ դու 30 տարեկան ասես, էդի միշտ թուրքեր են եղել։ Մեկ էլ խոտե էժաներ արածում էին այն ժամանակ թուրքերի վաղտ։ Էդա դրանց լոզունգները չի փոխում, չես զգում իրանց բանը այդքան է։ Կանաչին էժաներ, մեկ էլ էսի միշտ Թուրքիա եղել։ Всё, անուններ էլ միջև այսօր բասարքե չարբիսա, թաքարլու, մակարլու։ Սովորա իրանց լեզուն արա, որտեվ իրանց այլան մեջ այդ թարախը թուրքական, որ սերմա կոչվում, այդ կա ուրեմն, ուրիշ ձև չի կարա լինի։ Այդտեղ չկա ուրիշ երկրորդ տարբերակ չկա։ Չհայեր են իրանք, յան եմ ասում իրանք յաներ են։ Այդ յան ազգանունը որտեղից են վերցրեց բոշացեղերը, ես չգիտեմ, եկան խառնվեցին, լցվեցին։ Հայերն ըստեից գաղթականի են, որ բանի մեջ ասում է Սարոյը գաղթականի հոգի ունեն իսկական։ Թռում են, մի հատ վրազետում են հեշտեղը, դրանք էլ լցվում են, 10 հատ, 20 հատ երեխա են բերում, տենց այդ բոշեկը շատանում են յան ազգանուններով։ Հետո էլ դիտում են ասում են, աղբե դե դա եղել է թուրքերին է։ Հասկանում եք, չի կարա հայ այդպես բան ասի։ Ես վիզս կտրեմ, որ մի հատ հայ, մաքուր հայ, թեկուզ Բաքուն ասի, որ Ադրբեջանինն է։ Չի ասի։ Հայն ասես Բաքուն ինչական է, ասի հայկական է։ Մաթաշովինն է, էսա էնա, իսկական հայը էդ է, հասկանում եք։ Էդի հայը, չի կարա հայը ասի, մեր գյուղը թուրքական է։ Դրա համար ես չհայը ասեց Էյվազլի։ Ոնց բացատրեմ, չի կարա հայի տեսակը դրանով ենք մենք տարբերվում, ես լուրջ եմ ասում։ Իսկական հայի, որ հասնես Թիֆլիսն էլ ասելու հայկականը, լուրջ եմ ասում։ Ես չեմ ասում է տենց հատ է տենց չի ասում, հայի, որ հարցես Թիֆլիսը մենք ենք սարքել, գնա նայ սատակը տարերը գրած, էդի հայի տեսակն է։ Լավա վատա էդ է տեսակը, բայց եթե նա կարողանում ասի, որ այս մեր հայկական գյուղը միշտ թուրքերին, ուրեմն նա 100%-անոց հայ չի։ Նրա մեջ 100%-անոց ինչ որ բան հոսում է, բայց հաստատ ոչ հայի գեներ։ Հայի գեներ չկա նրա մեջ։ Եթե կա էլ ես իմ որտե սխալվել է պապու, տատու, հոր, ես իմ որտե
մի ինչ-որ ձև միտեղ խաչվել է հայի հետ։ Լավ, սովորական մարդիկ են այդպես հիմարություններ ասում, սովորական մարդիկ են դրա հանդուրժում, չեն գցում փողոցներ, չեն, ինչպես դուք ասացիք, ուղղակի գոռում, բացականչում, թե ինչ է տեղի ունենում։ Բա ուսադիր կրողներ են։ Ես ասել եմ, բոլոր են աֆիցերները, սպաները, ովքեր կատարել են հայրենիքը հանձնելու հրամանը, իսկ հրամանը հայրենիք հետ նահանջը ուրիշ է։ Մենակ ինչ չասեք նահանջ։ Ասենք քարվաճարի սպաները, որ թողեցին իջան, հա, եւ այնտեղ, չգիտեմ, բանից, կովսականից հետ բոլորին ես արդեն չեմ համարում ուսադիր կրող սպաներ, որովհետեւ իրանց երթման մեջ այտենց պունկտ չկա, որ եթե հիմա կարող է վաղը Ալիևի փոքրը մի ձև էթա միտեղ ստանա յան ազգանուն նորից, այս մի տղեն հիմա էլ գա նստի իշխանության ու ասի, որ ախպեջան, բանը, ինչա, Սևանը, այն Դիլիջանից դեպի Իջևան, սենց, հետ են քաշվում ախպեր, բել ումա պետք է զինվորը, որ այդ հրամանը պիտի կատարի, ումա պետք է բանակը, որ այդ հրամանը պիտի կատարի, որ ասում են բանակին մեղադրում է, լավ անում մեղադրում է, եթե ինքը տեսել է, որ բանակը իր դավաճանական բանը կատարում է, ինչա հրահանգը, հա, ինքը պետք է մեղադրի, որ ինքը անմեղ դուրս գա, բա ինչ պիտի անի։ Այո, պիտի գնդակարեն բոլոր նրանց, ովքեր այդ հրամանը կատարել են։ Հայրենիքը հանձնելու հրամանը, դու որ երթում ես տալի, որ հրաման կատարել, չի նշանակում, որ քեզ, ասենք քեզ հրաման տվեցի, պաշտպանում ես դու ասենք այս ինչ գյուղը, մեկ էլ ասում են քեզ հրաման ենք տալի այդ գյուղի բոլոր բնակչությանը գնդակահարի։ Պիտի գնաս գնդակահարես։ Դա հրաման կատարել, հա։ Բա մի ամբողջ շրջան, Շահումյանի շրջանը, հաղթանակած շրջան պահել են, 44 օր զոհ են տվել պահել են, ասում են հանձնեք, հոպա, առաջին իրանք են թռնում ընդերից, գեներալիտետն ու բանը, բա էդի դրանք պագոնավոր է, դրանց պագոնները պիտի մցնես համապատասխան տեղը, բա ինչ պիտի անես, բա մեղավոր են, էդի ճիշտ ասում, էդ մի բանում իր այդ համաձայն եմ, ինքը թուրք շուշավորդի, ասենք, լուպոյ մի հատ թուրք շուշավորդի հրաման տվեց, ինչա թե այդ մոմենտին կախարդական փայտիկը դրա ձեռնապի լսես, հայրենիքը հանձնելու հրամանը չեն կատարում, թող ինձի լոլոնը չպատմեն, գերագույն գլխավոր, հա, հիմա էլ գիտեք ինչ են անում, այդ բանի ծառայողներին, որ ՊՆ-ին է ենթարկվել, Շահումյանի շրջանը, հա, հիմա նրանք գնում են, որ մի բան ուզեն, այդ աֆիցեր տները առել են, տվել են թուրքին, չէ, գիտեք ինչ են ասում, գնացեք ՊՊ-ից ուզեք, այս էս լկտիությունը և բոլորին այդենց կզստնելու են, իրանց խոսքը բանով, լեքսիկոնով ասած, կզողներին կզստնում են, եթե դու պինդ ես չես կզում, քեզ չեն կարա կզստեն, կարա խպեն, սպանեն, կցեն, բայց չեն կարա կզստեն, կզստնում են կզողներին, տեսեք մեզի ինչերով են դատում, չէ, տեսել եք մեկ միա սենց էլ դենք, աշխարհում չլսված բաներով են, չէ, դատում, ինձ կարող է վաղը Սոմալիի բանի նավերի գրավելու բանով էլ դատեն, ասենք, այս բան են դրել, որ Հայաստանում էլ ոչ մեկ չի դատվել, չէ, իշխանության զավթում, յուրացում, այդ ի՞նչն եմ յուրացրել, կարող է կախարդական փայտիկը թագում բերեկցել են ջեբս իրաց այդ չեմ տեսել, իմանայի կմցնեի նորից համապատասխան տեղը, բայց ինչ եմ ուզում ասեմ, աբսուրդների երկրում ենք ապրում ենք, հասկանում եք, աբսուրդների երկիրը, ուղղակի մեզ չի տնոց եմ ասում, պետք է վրեժ լուծվի, մեր ցեղասպանության հատուցումը, այն որ ասում են, բանը ընդունեց, հա, Սիարա Լիոնը, ես շատ գիտեմ, էլի, մի հատ մեկը ընդունեց, էլի ինձ, թեկուզ հայտնի երկիր, դրանից ինչ, Ամերիկան ընդունել է, այսօր միտեղ էլի եմ ասել, հնդկացիների ցեղասպանությունը Ամերիկան ընդունել է, ասել է ախպեր, մենք մեղավոր ենք դրանց վերա։ Հիմա ի՞նչ է փոխվել։ Այդ հնդկացիների համար որ չկան, էլ իրանցը չի։ Սենց ռեզերվուարներ են մի երկու հատ տվել, նարկոտիկը լցում են, պիվել լցում են, դրանք էլ հարիվ ընդ 40 տարեկանում վար են գնում։ Դե ի՞նչ է փոխվել դրանց համար։ Ոչ մի բան, չէ։ Ո՞վ է այնտեղ այսօր ժողովրդական լեզվով ասած գույլատելնում։ Այդ ովքեր որ գենոցիդը արել են, ճիշտ է։ Բրիտներն են, մյուսներն են, իսպանացիներն են, մյուսներն են։ Ֆրանսիացիներն են եւ այլն։ Հիմա այստեղ մեր վիճակն է, ասում ցեղասպանությունը Բրիտանիան։ Հա, վաղը ստեղ էլ կվերացնի հայերի, մի հատ էլ կընդունի որ 21 թվին էլ էր ցեղասպան։ Ընդունում եմ ախպեր ջան։ Իսրայելն ընդդեմ կասի ես էլ եմ ընդունում ախպեր ջան։ Կարևոր իրանք ստեղ կլինեն այդ ժամանակ, իսկ մենք չենք կլինի։ Հիմա Արցախը վերացնում են, մեկ էլ ընդդեմ Բրիտանիան ինչ որ բան է հասկացնում, մեկ էլ ասում
Օ, Բրիտանիան եկավ բոմբերը գցեց, վերացեց Արցախը, ընդեց մի հատ շան ոսկոր գցեց, հա, մեր բերանը։ Ցեղասպանության միակ հատուցումը, որ եղել է, այս 100 քանի տարի եղավ, այդ եղել է մեր ասալայի գործողությունները։ Ուրիշ հատուցում ընդունել են, չեն ընդունել, այս սատկած ուղեղը ցխված թուրքի մենակ այդ հատուցում եղել։ Հիմա էլ դա պետք է լինի։ Արի ինչ ասես ուզում են ասեն ինձի։ Ուզում են թող ասեն գինեկոլոգա, թող թուրքերից սատկստեն ասեն գինեկոլոգա արշակը։ Ինչ ուզում են թող ասեն իմաուն, ինչ ուզում են դնեն։ Դրանից ի՞նչ է փոխվում։ Ես տենամ ցխված թուրքերի ուղեղները, որ հատուցում այդ տղու տեղը, թող ինձ ինչ ուզում են ասեն։ Այդ է միակ հատուցում, ուրիշ հատուցում չկա։ Թե չէ մեզ հարիվի նման սատկաստելու են պատերի տակ։ Եթե չանենք սատկաստելու են պատերի տակ։ Նորից եմ ասում, եթե չանենք մեզ պատերի տակ, մեր պարզեզներում, մեր տների մեջ սատկաստելու են։ Որովհետև այտենց են վարվում բոլոր նրանց հետ, ովքեր իրանց արժանապատվության, իրանց երեխաների կյանքի, իրենց ազգի, իրենց հայրենիքի համար ոտձգություն անորեն չեն պատժում։ Իսկ մենք ոչ միայն չենք պատժում, մենք վերընտրում ենք։ Եվ դրա համար մեզ հասնում է։ Փողոցային պայքարը վերսկսում է կարծես։ Ինչ ունեք ասելու ընդդիմադիրներին, ընդդիմությանը։ Ես ընդդիմադիրներին եւ քննադատում եմ, բայց բոլոր իրանց հավաքներին մասնակցում եմ, մասնակցելու եմ, ինչով կարողանալու եմ, օգնելու եմ, որովհետեւ չի կարելի այսօր որևէ շանս բաց թողել։ Դա քննադատում եմ, երբ որ տեսնում եմ ինչ-որ բաներ չի, դա բնական է, դա ճիշտ է։ Իհարկե բոլորի նման ես էլ ուզում եմ, որ դա լինի, ստացվի։ Բայց եթե իմ մոտ չի ստացվում, ես այսօր չեմ կարողանում անել, չեմ կարող երկրորդին ասել, ինչի չես անում այդ, հա? Ռեսուրս ունես, ես չունես, այն չունես։ Հա, ես էլ եմ ասում, ոնց եղավ ինքը 25 հոգով բան գրավեց, ինչա։ Ռադիոտուն, հա։ Այսօր խեք մենք 15000 հոգից թե կանգնած ասում եք քիչ եք։ Ես էլ եմ քննադատում, բայց չի նշանակում, որ ես պետք է իրանց պատնոշկա տամ։ Չէ, ես գնալու եմ։ Իսկական ընդդիմադիրների։ Եթե հայեր են այնտեղ, որտեղ այսօր լիքը չհայաներ կան, որ այդպես ընդդիմադիրներ են խաղում, հա, եւ այդ ընդդիմադիր խաղալով նրանք այս նույն յաների բանն են դուդուկն են փչում։ Ուղղակին էս բան մետաստազներ են, էլի որ հանգարց էսի ընկավ, իրանք տեղը կան սողոսկեն ներս, որ երկիրը նորից վարի տան։ Դրանց մասին չի խոսքը։ Հա, իրանց մեջ է իհարկե, ես այս ժամանակ էլ եմ ասել, հայրենիքի փրկության շարժումը քան է դավաճան դուրս եկավ։ Հիմա կարևորը նույն բաները չկրկնվի, էլի։ Հեսա կտեսնենք, եթե ինչ որ մեկը դուրս եկավ, այդ որ ասում են ինչա, անկախ պատգամավոր դարձան բան, լուսավոր Հայաստան Արման Բաբաջանյան, չէ, ասես չի հիշացնում ինչ որ բաներ։ Դες որ եկեք ամեն ինչի այո, ընդդիմադիր գործողություններին մասնակցելու ենք, այդ բանը աջակցելու ենք, մեր ուժը ինչքան ներում է։ Առաջարկել ենք անելու, առանձինել ենք պայքարելու, ինչ որ ամեն ինչ պետք է անել այսօր, ամեն ինչ պետք է անել, որ օր առաջ, ժամ առաջ ձերբազատվել այս ռեժիմից։ Եթե իրանք ոտ կհաջողվի, հարելա, մենք էլ կօգնենք, ինչ է եղել։ Բայց խանգարել, բոլորին անուն դնել, ամեն ինչի դեմն առնել, բայց այդպես էլ չենք հասնի ոչ միտեղ, ոչ միտեղ չենք հասնի։ Կդոփենք տեղում։ Այդ մեր էգոնն է, որ թույլ չի տալիս։ Մեր ամեն մեկը մտածում է ինքը բանն է, Նապոլեոնն է, ինքը գիտես ամեն ինչ գիտի, ինքը հեսա կանի, սես կանի։ Մեկը մյուսին խանգարելու համար ուշներս գնում է։ Մեկս մյուսին խանգարելու համար ուշներս գնում է։ Էդ է, մեր մոտ այդ հենց մեր էգոն դնենք մի կողմ։ Թուրքը գալիս է թքումը վրեգնես, այդ վաղտ էգո չունչ չեք տալիս։ Բայց նրսում, հա, տեսեք, սպանությունները նայեք, նորությունները կարդացեք։ Ասում է հերու տղա խոսում էի, ոչ տղեն հանեց, խփեց հոր վզին։ Բայց այդ թուլին, ուրիշ բան չեմ կարող ասեմ, եթե հորը սպանել, ասենք ինչ ասես դրան։ Բայց այդ թուլին դանակը տաս ասես մի հատ թուրք խփի, չխփի։ Բայց իր սեփական հորը մորթել է, ասենք կարող է 10000 դրամի համար։ Էլ ինչ խոսած այդ մարդկանց մասին։ Ինչ ասես այդպիսի մարդկանց։ Այս քանի օր կարծում եմ բարեկամը փեսեն սպանություններ ա, մեր աղջկան, ինչ ասես տեսամ։ Դա գիտեք ինչից է։ Որտեղ նույնց եմ ասում։ Այսպիսի իշխանությունները մարդկանց մակարդակը
Հետ իջացնում են ֆեոդալական հետո քարանձավների հեսա կգնան, իմ կնիկը քո կնիկն է, քո կնիկը իմ քուրն է, սենց բաներով զեց, ամեն ինչ ոնց որ իրancs մոտ թույլատրված է եղել, այդ կաֆեներում ուռել են, կայֆավատ են եղել, ամեն ինչը կարելի է, այսօր քո կնիկն է, վաղը իմ կնիկն է, այդ սա գալու է, այդ ալասերությունը, այդ ամեն ինչը բերելու են։ Մակարդակը այսպես գցելու են, այդ ժամանակ էլ սկսում է նման հանցագործություններ։ Այդ ժամանակ տղեն ասում է, արա ես ազատ տղա եմ, դու ինձ ասում ես, արա առ կողմա հոր սիրտը դանակը։ Քեզի կտանենք բանում գդատենք եվրոպական դատարանով, դու ինձ ասում ես մի ուռի, մի խմի, մի ես կոմակում։ Այդ դրան էլ ինչ ասրել։ Այսօր կարա մարդը իր ծնողին դատի տա, որ ասենք չթողի գիշերը աղջիկը գնա բան, ինչա, դուրս կարա հանգիստ դատի տա, բրեկ դատի։ Այսօր մակարդակից է, եթե երկիրը սենց բացի թողու վիճակը, ամեն ինչ այդտեղ սպասեք այդ երկրում, ամեն ինչ։ Ասած մի արասե, վաղը ինչ, կարծում եք այդ բանից, չեմ ուզում ասեմ, ասես էլ ոնց որ թշնամին կլսի ու կօգտագործի, չեմ ասի, չէ։ Չեմ ասի։ Եվս մեկ անգամ ձեր խոսքը պարոն Զաքարյան մարդկանց, ովքեր դե ցուրտ է, դե բան չի փոխվելու, դե դուրս չեն գալիս, դե Սյունիքն է, հո Երևանը չի, դե Գեղարքունիքն է, հո Արարատը չի, դե մեր տունը չի դե մեր եղբորը չեն սպանել, մեր ամուսնուն չեն սպանել, մեր բարեկամին չեն սպանել, տենց նստում ենք տունը։ Այդ մարդկանց ինչ ասեմ, ասեցի ես մի տարի ասում եմ էլի։ Հա։ Ինչու պետք է դուրս գան փողոց։ Դու գնա հայլու դեմ կանգնի ու հարց տուր, ասա դու ինչ ես անում դրա համար։ Բացի խոսալուց, բացի, ասենք, բացի բիսեդկեքում, տունը, զոնքաջիտ հետ բամբասելուց եւ այլն, դու ինչ ես անում։ Որպես տղա, ես խոսում եմ երիտասարդ, նայեք, մենք այն որ ասում եմ ոտից ձեռից ընկած, արդեն մազերները սպիտակ, ձեռներս չի աշխատում։ Ես հիշում եմ ինձ երիտասարդ ժամանակ, հա, այսօր էլի այդ օրինակը բերել եմ։ Այն Երևանի հրապարակում, որ սովետական բանակը ուզում էր մտնել գարի Երևան ջարդաներ։ Ոնց էին այդ ջահել երեխեքը 15, 16, 17, 18 տարեկան քարերով դուրս էին եկել այդ տանկերի դեմ, չէին վախում։ Այդ տանկերն էլ կրակում էին, կրակում էին։ Այնտեղ ճիշտ է եկան են Աշոտ Մահաչյանը, մեկ էլ Գեղամ, ինչ է այսօր քաղաքական գործիչ է։ Այն ժամանակ քաղաքապետ էր, Գեղամ, գալիս է ցտել ձեր մոտ։ Գեղամյանը, հա։ Հա իրանք եկան ասին ռուսը չի կերակի այս կողմեկով, բայց ոչ չէին ռուսը կրակում էր եւ BTR-ից եւ տանկ կար այնտեղ, քանի հատ BTR էր, 30 քանի հոգի մարդ մահացավ, եթե չեմ հիշում, 34 էին ասում այն ժամանակ, կարծեմ 26-ը այդտեղ 6-ն էլ միջև այդ կայարանում էր եղել։ Բայց նորից եմ ասում, այսօր մեր հային եկել են աշխատանք գործի տեղը գլխից ես դրել են կրակել են։ Քանի հոգի եք տեսել այսօր կանգնած, ասենք եվրոպական, ինչ ունենք թե այդ պոռնիկներից, եվրոպական միության շենքեր մենք ունենք, չէ՞, այդ պոռնիկներից։ Այդ պոռնիկների, ասենք, բանի տեսել եք, ասենք Դավիթ Սահակյանը գնա հիմա իրան ընդես ճղի ասի, ու հայ է խփել։ Չէ՞, գնում է, չէ՞, Մոսկվայի բաներ անում, կամ մյուսը, տեսել եք դες բաներ։ Հələ Դավիթ Սահակյանը հիմա իրանց է չի, չէ՞, մի ուրիշի անունը ասեմ, լավ, ով կան դե իրանցից։ Տեսել եք գնան իրանց ճղեն։ Այն բանը սուտ Աբաջանի սուտ պապիկ բերողը մյուսը։ Մի վաղ ակտիվիստ էին, չէ՞։ Ընդ մի հատ մեկի շան պոչը տրորում էր, հելնում էին փողոց, բանեն են Երևան այգին ինչա բանի դեմի քաղաքապետարանը, հիշում եք որ սեն աղջիկ են, BTR-ը, ասեն ջարդում էին այդ բանը։ Հիմա իրանք էլ մենակ ընդեղ ման գալի, ասեմ քեզ։ Ես մի անգամ էլ չեմ եղել այդ այգում։ Հենց իրանք ովքեր որ ջարդում են, ասում են այս այգին մի սարքեք, Վարդանյաններն են, չէ՞ սարքում այդ այգին։ Այս ժամանակ բանն էր, Տարոն Մարգարյանը։ Ինչ ասես, հիմա երբ գնաս իրանք ընդեն, Հյուսիսային պողոտան։ Ովքեր են այսօր Հյուսիսային պողոտայում։ Երբ գնամ ընդեն ԿՊԱ-ականները գուլատ են ելնում կաֆեներում նստած եւ այլն։ Բա դե դու չգնա։ Բանն ասարկել էդի, չէ՞։ Քոչերն ասա, դե դու չգնա, այդտեղով չանցնեն, մի շրջանցեն։ Էй գնան կոնդի են, բուճուր են, տներով բանով են, ասում են, չէ, հնությունը պիտի պաշտպանվի։ Էй կոնդի բաներով թողիչն են ներքև։ Ինչ են գնում այդտեղով քայլում։ Ինչ է Մերկելին վերցնում առաջին տանում այդտեղ։ Մենք քանի օրոք եթերում ենք։ Հա։ Հայկան Շովակիմյանը գրում է հերիքա պանիկա տարածեք։ Տպավորություն որ ինքը այս երկրում չի ապրում։ Այսինքն գուցե այս երկրում չի ապրում, Հայաստանում չի ապրում, տեղյակ չի որ իշխանասարում ադրբեջանցիները հայերին են ծեծել,
Շուշիում սպանել են քաղաքացիական անձ, Շուշիի մատրիցներից։ Ասենք Գորիսկապան ճանապարհով այսօր չեն կարող գնալ, որովհետև Դե ինքը սովորել ենք ուզում եմ ասել նստի Արծուն Հովհաննիսյանը ու ասի որ ամեն ինչ լավ է։ Այդ Շուշիում որ սպանել են, դա տենց էլ պիտի լիներ, դա չի մերել, դա տակտիկական սպանություն էր, տակտիկական նահանջի նման բաներ, դա տրուբեն պիտի փոխեն, տակտիկական այդ տղուն պիտի խփեին։ Մտածված բան արխային վերեկեք տեղ, պանիկա չենք տարածում։ Հəլտենա վաղը քանի օգու են գտնելու որ գնա անդե գործանի։ Քանի օգու կարան համոզեն որ գնա անդե արխայինա գործան։ Կամ վաղը սյունեցիները, այնօր Գորիսում բենզին եմ դստում, ցույց է տալի բենզակալոնքի աշխատողած, հրեն թուրքերը, մատով ցույց է տալի, Սարի գլխին իրանց պոստը։ Գորիսի մեջ, այն սկիզբ բենզին եմ դստում, մատով թուրքին է ցույց տալի, իսկ թուրքը այդտեղից մինիմում 200 կիլոմետր են կողմեր։ Դուք եք նրա թիրախում եք բանում։ Չէ, իմ թիրախը Չէ, դուք պայմանական որովհետև այդ բանը դուք եք այդտեղ բենզին դստում, այսինքն մեզանից յուրաքանչյուրով այդ բանը այդտեղ կարող է։ Հա, ինչի որ տեղափոխում ես, ես չես մտածում, ասենք, զինվորական մեքենայով ցերեկը երասխով չեն գնում։ Չէ՞։ Վեդիով են գնում։ Այսինքն մեր երկրի մեջ տեղաշարժվելուց պիտի մտածես։ Կարող ես տեղը գնեմ Թուրքի ձեռը, կարող է այնտեղ Թուրքի նշանառության տակ գնեմ։ Հիմի պանիկա ով է տարածում։ Մենք ենք պանիկա տարածում։ Դե այդ ասողին ես հրավիրում եմ, թող վաղը գնա կապան։ Բայց իր հետ վերցնի մի հատ զինվորական տղա, որ ասենք, հա, կարող է կանանց երեխաների բանից այս պահին ձեր չեն տալի։ Օրինակ ես չեմ կարող գնամ կապան։ Ես այդ ճանապարհով չեմ կարող գնամ կապան, որտեղ ես գարանտիա չունեմ, որ կանցնեմ այդտեղ։ Որ ինձ չեն բռնի, չեն ձերբակալի, հետախուզում կա կտանեն, որպես ես շատ գիտեմ, 16 թվականին հետախուզում էին ասել, ես իմի չէին ասել։ Ես վստահ չեմ։ Ցուցակում եք իրենց։ Հա, որպես այն ժամանակ իմ գործունեության արդյունք, բայց այդ ասենք, իսկ իր համար ինչ կա, իր ինքը կասի պանիկա մի տարածի, իր մարդուն չեն բռնում, իր մարդը կարող է բանը, ինչա։ Լոս Անջելեսում։ Հա, Լոս Անջելեսում, հա, դե վտանգավոր անդե շատ վտանգավոր երկիր է։ Քանի որ Արծուն Հովհաննիսյանին անդրադարձակ, որպես փորձագետ նրա լինելու է քննիչ հանձնաժողովի այսպես կազմում։ Ասում է ինքը նյութեր ունի, որոնք որ երբ հրապարակայնացվեն կամ ներկայացվեն քննիչ հանձնաժողովին, այնպիսի բաներ են բացահայտվելու, ում ես ասում։ Կլինի չպատասխանեմ այդ հարցը։ Ինչ քննիչ հանձնաժողով։ Այս իշխանություն որոք, ինչ քննիչ հանձնաժողով ինձ ասեք։ Կլինի ես վաղը մեր դատին ես նստեմ դատավորի տեղը։ Ես որոշեմ Ախոյանը, Իսոն, ասենք Չոբանյանն ու Չախալյանը մեղավոր։ Եթե ես էլ եմ քննիչ հանձնաժողով, դատավոր, այդ 4-ից դատեմ։ Իրանք էլ հետս լավ կլինի, որ կարող եմ մեկին ուզենամ դատեմ։ Կլինի դες բան, ես դատեմ իմ 4 ընկերներին, որոնք իմ հետ դատվում են։ Ինչ քննիչ հանձնաժողով։ Արծուն Դավիթ Տոնյանին է դրեք այդ քննիչ հանձնաժողովում, պատրոն Դավիթին դրեք, Փաշինյան Նիկոլին դրեք, ու ընդ բանին ինչա։ Ով կա էլ ընդ էլ, մի երկու էլ բա հիշացրեք իրանց։ Դրա ցաղին դրեք։ Հա։ Եվ ասում Սարայի Փաշինյանը կա։ Ախր հա, բանի Քոչարյանն ինչ էր անունը։ Անդրանիկ։ Հա, Անդոն։ Հա, իրան էլ դրեք ու պրծ։ Կլինի լավ քննիչ հանձնաժողով, շատ անաչառ։ Կարա Եվրոպայից էլ մի երկու հոգի բերեն, Պակիստանից մի 3 հոգի։ Ինչ ա եղել։ Թուրքիայից թող հրավիրեն, վերջը հարևանություն անելու ենք թե չէ։ Քննիչ հանձնաժողովը, գիտեք ինչքան ինֆորմացիա կտան։ Այ ոնց որ խեղկատակություն է էսի, մի հատ կոմեդիա ենք նկարում, տրագի կոմեդիա է, հասկանում եք։ Չգիտես ծիծաղես թե լաց, լուրջ եմ ասում, սա տրագի կոմեդիա է։ Ամոթել է ախր, այսքան էլ խոսում ենք, ճիշտ է, եթե մի հոգի, երկու հոգի էլ արտանում են, իսկ փաստը մնում է փաստ արտանում են, որտեղ ասում եմ, այն օրը Սյունիքում մինիմում 3 հոգու ես եմ արտասել, վերջում ասում են, բայց սրանք սրիկա են